Երկուշաբթի առավոտյան Multigroup կոնցեռնի կապարակնքված ձեռնարկությունների աշխատակիցները դարձյալ կառավարության մոտ են։ Պահանջները չեն փոխվել, մոտ 1 ամիս է անորոշության մեջ են։ Աշխատանքի եւ աշխատավարձի հարցն է օդում կախված, մարդիկ ապրուստի միջոց չունեն։ Ըստ էության այսօր մենք պետք է աշխատավարձ ստանանք արդեն։ Մարդիկ անհույս, հուսալքված, որովհետև կոնկրետ ոչինչ մեզ չեն ասել, մենք դեռ չգիտենք մեր հետագան ինչ է լինելու։ Այսօր այնքան ենք այստեղ մնալու, մինչև մեր հարցերին հստակ պատասխան չստանանք։ Multi Wellness ընկերության տնօրենը շաբաթ պարզաբանում էր պահանջել քաղաքապետարանից, թե ինչ հիմքով են օգտագործում իրենց չպատկանող գույքը եւ ինչ հիմքով են այդ գույքը վերցրել Multi Wellness կենտրոնից։ Պատասխանի փոխարեն քաղաքապետարանի դրոշն է հիմա ծածանվում համալիրի վրա։ Արման Փիրոյանն ու մյուս ընկերությունների աշխատակիցները բազմաթիվ հարցեր ունեն կառավարությանը։ Այս պահիդության մարդիկ չեն հասկանում իրանք աշխատում են թե չեն աշխատում։ Դրա համար այսօր իրենց ձայն ուզում են բարձրացնել, հասկանան վերջնական ինչ լուծում է, ինչ որոշում է կայացվել։ Ստեղծված խնդիրների հետևանքով կորցրեցինք մեր բարձր սեզոնին աշխատելու հնարավորությունը։ Ոչ միայն նյութական մենք վնաս ենք կրել, այլ նաև միջազգային ասպարեզում, туриզմի ոլորտում մենք կորցրեցինք մեր անունը։ Բենզալցակայանը արենդով վերցրել եմ, աշխատում եմ ու ինձ էլ են եկել ու փակել են ամսի 6-ից։ Ու ոչ մի պատասխան մինչև այսօր չեն տալիս։ Մեր հիմիկվա ամենամեծ վնասը, որ չեն կարողանում այդ երեխեքին մարզենք։ Չեն կարողանում պրոֆեսիոնալ սպորտսմեններին մարզենք, պայմանագրեր ունենք դրսից։ Արևի ուղիղ ճառագայթների տակ հարյուրավոր քաղաքացիներ ժամեր շարունակ այդպես էլ չստացան իրենց հարցերի պատասխանները։ Հուսահատված հայտարարեցին ճանապարհը փակելու մտադրության մասին։ Մոտեցան ոստիկանները, զգուշացրին, որ եթե երթևեկելի հատվածում գործողություն անեն, իրենք ստիպված կլինեն հարկադրանքի միջոցներ կիրառել։ Բերեկնենց անեք այս մարդիկ գոնե աշխատատեղ ունենան, կարենան իրանց հոգսը անեն, կարենան իրանց ընտանիքները պահեն, ուրիշ բան չեն ուզում։ Ես այսօր Հիմա լավ, դուք մենք ինչ անենք, մեր տեղը դուք լինեք, ինչ կանեք։ Դուք մեզ պաշտպանում եք, եթե հրաման չեք կատարում, քննչական կոմիտեն ոչ մի պատասխան չի տալիս, այստեղ մի մարդու պատասխան ասում գրեք, ինքը պատասխան մեր նպատակը ձեր հետ միասին այս խնդիրի լուծումն է։ Այստեղ մենք դուք չկաք։ Ոստիկանների ուղեկցությամբ մարդիկ շարժվեցին դեպի քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգության գլխավոր վարչություն։ Այստեղ մի քանի ընկերությունների տնօրենների ընդունեցին եւ ուղղորդեցին դեպի կառույցի գլխավոր գրասենյակ։ Այստեղ ակցիայի մասնակիցներին սպասում էր քննչական կոմիտեի նախագահի տեղակալը։ Բակցությամբ նշեցին իրենց մոտ, որ շաբաթը 2 անգամ, 3 անգամ երբ հարկավոր է զանգեն քննիչին, քննիչը գա կապարակնիկները փոքի, մենք կարողանանք այդ գոնե անվտանգության այդ կանոնները պահպանենք, մինչև հասկանան երբ է լինելու, ոչ մի բան չեն կարողանում պատասխանել, բայց իմ կարծիքով մենք չենք դադարելու մեր ակցիաները, եթե 2 օրից մեր հարցերին չպատասխանեցին ու մեր հիմնարկությունները չբացվեց, արդեն վրաններով կգանք համ ստեղ, համ այն մյուս քննչական, համ կառավարություն, ամենտեղ կմնանք այնքան, մինչև մեր հիմնարկությունները բացվեն, որովհետև իրոք շատ ապօրինի է փակված։